Հյուրերը հավաքվել են, կյանքը շարունակվում է ֆիլմի դիտմանը։ Գլխավոր երոսուհին Անուշիկ Ադամյանն է, Տավուշից։ Ներքին Կարմիր Աղբյուր գյուղում 7 տարի է ապրում։ Գյուղում ապրելը հեշտ չէ, բայց հույսերն ու երազանքները միշտ քայլ առաջ են։ Ավելի լավ ապրելուն օգնել են ՄԱԿ-ից։ Ինտեգրված աջակցություն գյուղական համայնքների զարգացմանը, համայնքների դիմակայունության ամրապնդում ծրագրի շահառուներից մեկն էլ Անուշիկն է։ Հիմա ջերմոց ունի, որը մշակում է ժամանակակից տեխնոլոգիաներով։ Հայաստանում ՄԱԿ-ի զարգացման ծրագրի մշտական ներկայացուցիչ Դմիտրի Մարիասինի խոսքով, իրենք հստակ պահանջ են դնում գյուղացիների առջև՝ ներդրման դեպքում համաֆինանսավորել ոչ պակաս, քան ընդհանուր բյուջեի 20%-ի չափով։ Ռուսաստանի Դաշնության կողմից ֆինանսավորվող ծրագրի նպատակը սահմանամերձ գյուղերում աշխատատեղեր ստեղծելն է, որ գյուղի բնակիչները չարտագաղթեն, անել այնպես, որպեսզի նրանք կայուն եկամտի աղբյուր ունենան։ Այս ծրագիրը գյուղական զարգացման մյուս ծրագրերից տարբերվում է նրանով, որ մենք չենք վախենում, այլ հատուկ ընտրում ենք այնպիսի գյուղեր, որտեղ դժվար է, ավելին՝ վտանգավոր։ Ծրագիրը սկսել են 2015-ին։ Նպատակը, ինչպես ծրագրի ղեկավար Արմեն Տիրատուրյանն է ասում, համայնքի բնակիչների կյանքը փոխելն է։ Գյուղացիներին հնարավորություն են տալիս ստեղծելու հավելյալ եկամուտ ու թեթևացնել հոգսերը։ Անուշիկ Ադամյանի տունը գտնվում է գյուղի ամենավտանգավոր հատվածներից մեկում, քնում և արթնանում են հակառակորդի կրակոցների տակ։ Դա է պատճառը, որ չեն կարողանում խաղողի այգին մշակել։ Հիմա արդեն ջերմոց ունեն։ Մենք 45 ընդհանուր թիրախային համայնքներից, որոնք որ Տավուշի մարզի սահմանամերձ համայնքներ են, արդեն աշխատել ենք 38-39 համայնքներում, այսինքն մինչև տարվա ընթացքում մենք ամբողջացնենք մեր ներկայությունը, կապահովենք բոլոր մնացած համայնքներում։ Ծրագիրը կարևոր է ու պետք է շարունակվի, ասում է տարածքային կառավարման և զարգացման փոխնախարար Վաչե Տերտերյանը։ Քննարկում ենք հնարավորությունը այս ծրագիրը շարունակական դարձնելու և ընդարձակելու դեպի Գեղարքունիքի մարզ, այսինքն որպեսզի և Գեղարքունիքի մարզի համայնքներում հնարավոր լինի այս ծրագիրը իրականացնել։ ՄԱԿ-ի հաջորդ ուղությունն արդեն Գեղարքունիքն է։ Մարի Մելքոնյան, Հովհաննես Քյուրքչյան, Երկիրն այսօրի համար։